Համատիպ դատական process-ների մասին ձեր դիտարկումները երկրում տեղի ունեցողի համատեքստում։ Նախ ուզում եմ անդրադառնամ դատական process-ին, այնպեսի տպավորություն ստեղծվեց, որ դատախազն լավ ծանոթ էր գործին, շատ դժվարությամբ էր կարդում, այնինչ որ իր բոլոր ներկայացրածները որևէ իրեղեն ապացույց չներկայացրեց, ուղղակի գրված էր իրեղեն ապացույց, փորձում էր ներկայացնել իրեղեն ապացույց, որևէ ձևով չանդրադարձավ մեր փաստաբանի ներկայացրած այն փաստին, որ եթե մարդու վերեսին թքելը չի համարվում խուլիգանություն, ջուր լցնելը համար մա խուլիգանություն, այդ կոնտեքստից որևէ բան չներկայացնեց, ուղղակի կարդում էր գրվածը։ Ես կարծում եմ, որ դատական process-ում մեղադրողը պետք է ներկայացներ արդեն ծանոթ գործընթացը ելնելով, ներկայացներ իրոք իրեղեն ապացույցներ, բայց տպավորություններ, որ ուղղակի հանձնարարված է, եկավ կարդաց գնացելի։ Որևէ բան այս առումով չեմ ասում, իսկ եթե դիտարկենք այս կարգի դատական process-ները երկրում տեղի ունեցող ամբողջ process-ներին, մեր երկիրը այսօր կարելի ասել այս վիճակում իր ամբողջ պատմության ընթացքում չի հայտնվել, դավաճանված իշխանություն, հանձնված տարածքներ, ազգայինը ամբողջովին ուզում են ոչնչացնել, այդ process-ը դեռ շարունակվում է, և մի քանի օր առաջ է կարդացինք, որ նախատեսում են իրենք հարձակում առաքելական մեր Սուրբ Եկեղեցու նկատմամբ, ինչ-որ կազմակերպություններ են ստեղծում, որ վերջի այն ազգայինը, որը կա, ոչնչացնեն։ Այս process-ի ժամանակահատվածում երևի ճիշտ կլիներ ամբողջ ուշադրությունը օրվա իշխանությունների կենտրոնացված լիներ անվտանգության խնդիրներին, բայց իրենք այն քաղաքացիներին, այն ուժերին, ովքեր որ ուզում են բարձրաձայնեն այսօր տեղ ունեցող process-ները, իրենք ուզում են լրացնել այսպիսի դատավարություններով։